Ինչպես գիտեմ բոլորը, Հայաստան համոզված բոլորը գիտեն այդ մասին, այսօր ձեր ծննդյան օրն է։ Ամփոփելով ձեր ամբողջ անցած ուղին, ինչ կարող եք ասել ձեր հիմնական ձեռքբերումը կամ ուղերձը։ Հիմնական ձեռքբերում նայած ձեռքբերում ասում ինչ նկատի ունեք աշխատանքում թե ընտանեկան կյանքում։ Ընտանեկան կյանքում դեռևս ձեռքբերում չունեմ, ուսով այս տարի ձեռքբերում կունենամ, ուսով եմ։ Իսկ աշխատանքային գործնեության մեջ ունեմ բավականին ձեռքբերում եւ նույն տեմպերով աշխատելու եմ, ոնց որ աշխատել եմ մինչեւ այսօրը։ Աշխատելու եմ ճիշտ ժամանակին լինել ճիշտեղ, որպեսզի ընթերցողներին կարողանամ նույն լուրերքոմի միջոցով եւ 1-2 հեռուստաընկերություններ եւ էլեկտրոնային լրատվամիջոցներ եւ օրաթերթերի միջոցով հասցնել օպերատիվ ճիշտ տեղեկատվություն։ Այսինքն կարելի է սպասել, որ այս տարի դուք վերջապես ընտանիք կկազմեք։ Հնարավոր է։ Հնարավոր է, այս պահին չեմ ուզում փակագծեր բացել, որովհետեւ երբեմն ասում են, երբեք միասա երբեք։ Լավ, իսկ մեր պես փոքր ինտերվյուի կուզեի եզրափակել ձեր խոսքով, դուք ամփոփելով ձեր անցած ամբողջ ճանապարհը խտացրեք, դա մի նախադասության մեջ, ինչպես կվնընդհակրեք։ Ինչ կասեք։ Ինչպես ասում է Հանրապետության Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը, պայքար մինչև վերջ։ Ես էլ պայքար մինչև վերջ այդ լոզունգով առաջնորդվելու եմ, պայքարելու եմ բոլոր խորտ երևույթների դեմ, բոլոր ապօրինությունների դեմ, անկախ նրանից ապօրինություն կատարողը կլինի Ինդիմադրի թե Իշխանամետ ճամբարի ներկայացուցիչ։ Այնպես որ թող իրենք իմանան, պայքար մինչև վերջ։